Բարի լույս ձեզ, Նարեկավանք տուրը այժմ գտնվում է Սուրբ Հովհաննես մատուռում, կամ ինչպես ժողովրդի մոտ է հայտնի, Ղալթախչի մատուռում. Այսօր մենք այստեղ ենք Նարեկավանք տուրի շրջանակներում հատուկ ստագնացիան շուրջ և այս անգամ մենք այցելել ենք այստեղ մեր համշեն մեկնած խմբերից մեկի հետ, ինչպես տեսնում ենք մեր ուղևորությունը լինում են շարունակական, Ղալթախչի Սուրբ Մատուռից հետո մենք ուղևորվենք Գյումրի, շրջանից կունենանք Գյումրում, և ուզում եմ նշեմ, որ սա հատուկ ուղևորություն է, ինչպես նաև ուխտագնացություն է Սուրբ Հովհաննես մատուռ, որը կազմակերպվել է Նարեկավանք տուրի և ինչպես նշեցի մեր համշել մեկնած խմբերից մեկի նախաձեռնությամբ. Ահա տեսնում ենք, բավականին մարդաշատ է արդեն այս ժամերին Ղալթախչի մատուռը. Երևի բոլորիդ հայտնի է, որ այստեղ մարդիկ ուխտագնացության են գալիս, պահելով երազանք, և ասում են, որ մատուռ այցելելուց, ու վարելուց հետո երազանքը է կատարվում. Մաղթենք բոլորին, որ բոլորի երազանքները և նպատակները իրականանան. Գուցե շատերի համար հայտնի չէ, թե ինչու է հենց կոչվում Ղալթախչի. Ղալթախչի թուրքերեն բառը է, որը նշանակում է թամբագործ, ձիու թամբագործ, և ամենայն հավանականությամբ այս շրջանի ժողովուրդը, հարակից գյուղերի ժողովուրդը հայտնի են եղել թամբագործությամբ, ու իրենց անունով կոչվել է հենց մատուռը. Բայց մատուռը կոչվում է Սուրբ Հովհաննես մատուռ, այստեղ պահպանվում է Սուրբ Հովհաննեսի մասուրներից մեկը. Մատուռի շուրջ կան բազմաթիվ խաչքարներ, որոնք վերջերս տեղադրված են, այսինքն 21-րդ դարում էր վերջին 11-ում այստեղ ցել են խաչքարներ տեղադրվել, բավականին գեղեցիկ, ինչպես գիտեք, միմյանց չնմանվող խաչքարներ են այստեղ. Եվ ամենակարևորը, որ մարդիկ այստեղ գալիս են հավատքով և իրենց ուխտն են մատուցում Աստծուն։ Մեր խմբի հետ այստեղ ուխտագնացությունից հետո ճանապարհ, ինչպես նշեցիք, շարունակենք դեպի Գյումրի, շրջայս կունենանք պատմական Գումայրիում, Գումայրի արգելոցում, Գյումրիի կենտրոնում, և երեկոյան կվերադառնանք արդեն Երևան։ Այս ուղևորությունը, ինչպես նաև ուխտագնացությունը, ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ Նարեկավանք տուրի հետ ուղևորությունները վերնացվում են ընկերության, և այդ ընկերություն շարունակական։ Այստեղից բացվում է բավականին սիրուն տեսարան հարակից գյուղերի մեծ և մարդաշատ գյուղեր են, ինչպես տեսնում եք, սա գտնվում է Հայաստանի Հանրապետության Լորվա մարզում։ Այստեղից հիմա ցույց կտամ, եթե այստեղից վերևում է մեքենայի ճանապարհը։ Այստեղով բարձանում են մեքենաները, մի քիչ այս կողմով հիմա չի երևում, մարդկանց համար ոչ մի ճանապարհ։ Ինչպես տեսնում եք, մարդիկ այստեղ ամենայն
իրենց ուխտին կատարածելու համար։ Սա ամենաբարձրադիր խաչքարն է այստեղ և ամենաբարձրը։ Խաչքարների վրա սովորաբար նաև փորագրված է, թե ում կողմից է այն նվիրաբերվել Սուրբ Հովհաննես Մատուռին։ Եվ այստեղ համարվում տարբեր թվականներով, տարբեր անուններով խաչքարներ։ Այն մարդկանց համար, որ ոտքով բարձրանալու ճանապարհը, ահա տեսնում եք, ճանապարհը երևում է։ Եվ իհարկե հրաշագեղ տեսարան է բացվում հայկական հայոց աշխարհի բնության բնապատկերներով։ Այստեղ արդեն աշուն է։ Եվ մենք աշնանորը դիմավորեցինք Սուրբ Հովհաննես Մատուռում, Ղալթախչիի Սուրբ Հովհաննես Մատուռում։ Այսքանը այս ժամի համար, կհանդիպենք արդեն Գյումրիից։